Ողջույն։ Ֆակտոր TV-ի տաղավարումներ քաղաքական խնդիրների շուրջը զրուցելու են քաղաքական վերլուծաբան Աղասի Մարգարյան հետ։ Բարձես։ Բարձես։ Ընդդիմադիր եւ իշխանական ուժերը գնում են արտերտ խորհրդանական ընտրությունների օրը նշանակված հայտնի է, բայց մի գլխավոր բայց է մնում, դա թե ընդհանրական որ օրենսգրքով են պատրաստվում մրցակցել քաղաքական ուժերը։ Ձեզ համար անակնկալ էր, որ Լուսավոր Հայաստանը դեմ կգնա ընդհանրական նոր օրենսգրքին, փաստորեն ըստ այդմ պահպանելով նաև գործողը ռեյտինգային այդքան քննադատված համակարգը։ Այո, որովհետև եթե հետագիծը նայենք, քաղաքական հետագիծը Լուսավոր Հայաստան կուսակցության եւ հետագայում խմբակցության, կարծես թե ամեն ինչ միտված էր նրան, որ հենց ԼՀԿ-ն ինքը պետք է առավելապես շահագրգռված լինի նոր ընտրական օրենսգրքով, կամ ավելի ճիշտ կլինի ասել ոչ ռեյտինգային ընտրակարգով ընտրություններին մասնակցելու համար, բայց իրականությունը այն է, որ կարծես թե Լուսավոր Հայաստանը ամենաշատն է դեմ ընտրական համակարգի փոփոխությանը։ Ինչու հարցի պատասխանը ունեք, որովհետև քաղաքական կուսակցությունները նաև սեփական շահերով են, չէ՞, առաջնորդվում։ Ինչ կարող է այստեղ փաստորեն ԼՀԿ-ին գրավել, հա, նոր գործող օրենսգիրքը, ինչով կարող է գրավել։ Անկեղծ ասած, ինչ որ պատասխաններ ինքս ինձ համար ունեմ, բայց երբ որ մենք վերջնական փորձենք ինչ որ ենթադրություններ անել կամ ինչ որ տեսություններ առաջնորդել, կարծում եմ այդքան էլ նպատակահարմար չէ առավելևս այս փուլում։ Ենթադրաբար կարող ենք ասել, որ ըստ էության որոշակի երաշխիքներ ունի Լուսավոր Հայաստան կուսակցությունը, որ արկա գործող ռեյտինգային ընտրակարգով ինչ որ ձայների քանակ ինքը կունենա։ Ես չգիտեմ այդ երաշխիքները որտեղից, գուցե նրանց հետազոտական կամ հարցումային սոցիալական աշխատանքի արդյունքն է, գուցե նրանց տարածքային կուսակցական կառույցներն են բավականաչափ ձևավորված եւ իրենք ունեն այդ պոտենցիալը հենց այս ընտրակարգով գնալու ընտրություններին, դե գուցե ինչ որ շրջանակներ պարզապես խոստումներ են տվել պարոնայք Լուսավոր Հայաստանի կուսակցության ներկայացուցիչներին, որ տվյալ ընտրակարգով մասնակցելու դեպքում որոշակի մարդիկ կլինեն ցուցակում եւ դրա դեմ իրենց քաղաքական կշիռը կամ որոշակի ռեսուրսներ կօգտագործեն Լուսավոր Հայաստան կուսակցության օգտին։ Դա միտեպ նորմալ process է, ես ինչ որ սթվերային գուլիսային բաների մասին չեմ խոսում։ Այլ բացատրություն կարծես թե ես չեմ գտնում, որովհետեւ գիտեք, ընդհանրապես ռեյտինգային ընտրակարգը դա ոչ միայն Հայաստանում, այլև այդ նույն դոնթի բանաձևը եւ հեղինակ դոնթը բազմաթիվ վերլուծականներում, նաեւ արտասահմանյան նշվում է, որ ռեյտինգային ընտրակարգը ամենաձեռնտուն է գործող իշխանությանը ցանկացած երկրում։ Հիմա մեր մոտ կարծես թե բանա, իշխանությունը լռում է, ԲՀԿ-ն մեծ հաշվով լռում է, ԲՀԿ-ն ասում է ինչ էլ ընդունեք, ինձ համար իրենք միևնույնն են, ինչ որ հակվածություն չունեն եւ Լուսավոր Հայաստանը դեմ է։ Հիմա այստեղ կասկածներ արդյոք կարող են լինել, որ իշխանության որոշ մասի իմքայլի որոշ մասի հետ էլ ԼՀԿ-ն ունի պայմանավորվածություն, որովհետև հենց Էդմոն Մարոկյանն է ասում, որ եղել է պայմանավորվածություն, եթե այս օրենսգիրքը փոխվի, այդ պայմանավորվածությունը կխախտվի, այսինքն միայն ԼՀԿ-ին չէ, հա, ձեռնտու այդ ռեյտինգայինը, փաստորեն իմքայլում էլ կան որոշակի աջակցություն այս գաղափարին, ինչու, որովհետև եթե իմքայլը միատեսակ կողմ լիներ նոր օրենսգրքին, իրենք կդնեին եւ կընդունեն, այսքան չէր ձգձգվի եւ հարցը ԼՀԿ-ի դաշտ չէր տարվի։ Անկեղծ ասած, այդ պայմանավորվածությունների մասին մի քանի հայտարարություններ լսեցի ոչ միայն պարոն Մարուկյանին, այլև Գևորգ Գորգիսյանին, այնտեղ խոսվում է ինչ-որ պայմանավորվածությունների մասին, բայց չի հստակեցվում արդյոք ընտրությունների վերաբերյալ կոնսենսուսը ներառում է նաև ընտրական օրենսգրքի վերաբերյալ որոշակի պայմանավորվածություն կամ կոնսենսուս։ Այդ հստակությունը չկա, թերևս ցանկալի կլներ, որ բոլոր կողմերի կողմից նշվեն այդ պայմանավորվածությունները, կան թե չկան։ Եվ ինչ երաշխիքներ են տրվել օրինակ։ Հա, գնում ենք ընտրությունների, այդ պարզը ակնհայտ է, հայտարարվել է եւ այլն։ Բայց ընտրական օրենսգրքի վերաբերյալ քննարկումը կարծեմ նույնպես կարեւոր է, որովհետեւ գիտեք,
անիմաստ երբեմն անհարկի շարկումների է ենթարկվում այդ հարցը։ Ասենք պատկերացնենք ռեալ պոլիտիկա։ Ես ինքս չեմ ընդունում այդ ընտրակարգի գործունեությունը հայաստանյան քաղաքական դաշտում։ Սա չի նշանակում, թե մենք գործ ունենք ինչ-որ շատ վատ ընտրական համակարգի հետ եւ այդ պետք է փոխենք շատ լավ մաքուր համամասնականով։ Նման լավ եւ վատ երևույթներ քաղաքականության մեջ եւ քաղաքական պրոցեսներում չեն լինում։ Ոչինչ բացարձակ չէ, հա։ Ռեյտինգային ընտրակարգը կարող է շատ լավ գործեր, ասենք, չգիտեմ, Բելգիայում կամ Շվեյցարիայում կամ Հոլանդիայում, ենթադրենք պայմանական ասած։ Դա չի նշանակում, թե այդ ընտրակարգը կարա Հայաստանում շատ լավը լինի կամ շատ վատը լինի։ Այստեղ ընտրակարգի որակի եւ ընտրակարգի տեսակի մեջ չէ միջայլոց, որովհետեւ ես չեմ կարծում, թե մեր քաղաքական դաշտի, քաղաքական բանավեճի եւ քաղաքական մշակույթի որակը կբարձրանա ընտրակարգ փոխելով։ Ի վերջո դրանք տեխնիկական հարցեր։ Բայց խաղի կանոններն այն ամենայնիվ սա։ Բայց որպեսի մեր ինչ-որ շարունակական պերմանենտ քննարկում շահարկումների այդ շրջափուլից դուրս կանք, հստակությունը պետք է հանրության համար, քաղաքական խաղացողների համար, քաղաքական ուժերի համար։ Ի վերջո, գիտեք, ընտրակարգ փոխելը ընտրություններից առաջ այստեղ թերևս տեսականորեն ես կարող եմ համաձայնել պարոն Մարուկյանի հետ, որովհետև կա նման պրակտիկա եւ կա նման մոտեցում, որ ընտրություններից առնվազն 6 առաջ պետք է փոխվեն ընտրական համակերպերը։ Սա պրակտիկա է, նորմ է, ինքը իհարկե ինչ-որ հրամայական պահանջ չունի այդ նորմը, այդ 6 ամիս ժամկետը կամ մի տարի ժամկետը, բայց դե հիմա մարդիկ ինչ-որ հետազոտություններ արել են եւ ասում են դա։ Բայց մենք գտնվում ենք ոչ սովորական իրավիճակում։ Մենք գտնվում ենք քաղաքական ճգնաժամի մեջ եւ դրա արդյունքում գնում ենք արտահերթ խորհրդարանական ընտրությունների։ Բացի այդ, կարծես թե անակնկալ պետք է չլիներ, որ համամասնականը ցանկալի է գրեթե բոլոր քաղաքական ուժերի համար։ Եկեք հիշենք, որ այս օրենսգիրքը ընդունվել էր, գրել էր, այսպես ասենք, հանրապետական կուսակցությունը, այն նաեւ քննադատվում էր որպես տոտալիտար իշխանություն ձևավորելու լավ գործիք, հաշվի առնելով այդ կայուն մեծամասնության դրույթը, բոնուսային համակարգը, ինչպես նաև ռեյտինգային, երբ հարուստները կարող են ձայներ բերել, գեներացնել որևէ կուսակցության համար տեղում աշխատանք տանելով, դուք գրել եք, որ ռեյտինգայինը նողկալի այլախեղում է եւ թաղում է քաղաքական դաշտի եւ մշակույթի կայացման հույսերը։ Հիմա կխնդրեմ բացեք, հա, ձեր միտքը, ինչպիսի ընտրություններ լինելու ռեյտինգայինով կամ այս օրենս գրքով։ Նախ ասեմ, Facebook-յան տարածքում այդ որ շատ անձնական տարածք է, ես կարող եմ էմոցիոնալ բառեր օգտագործել այդ նողկալի եւ այլը եւ այլը, որտեղ աշխատում։ Բայց անկեղծ էր, չէ՞։ Նորմալ է, անկեղծ է, չեմ կեղծում։ Չեմ կարծում, թե քաղաքագիտական տեքստերում պետք է մենք զգացմունքային բառեր կամ զգացմունք ենթադրող բառեր օգտագործենք։ Բայց ինչու է թաղում քաղաքական դաշտի կայացման հույսը, ես նորից ասում եմ։ Հայաստանյան քաղաքական խաղի պայմաններում, քաղաքական իրականության պայմաններում, երբ ծեր նշած այդ արատավոր երևույթները կան, այսինքն կան ուժային կենտրոններ, կա որոշակի կապիտալ եւ կապիտալի շահեր սպասարկող ինչ որ անհատներ, խմբեր, նույնիսկ կարող են լինել քաղաքական կուսակցություններ, ռեյտինգային ընտրակարգը բերելու է հենց ծեր նշած արատներով անցկացված ընտրության։ Այսինքն մենք մեծ հաշվով չենք ունենալու այն հիմնադրույթը, որը պետք է բավարարի քաղաքական բանավեճի եւ քաղաքական մրցակցության կայացման համար։ Ուշքն ու միտքը այնտեղ է լինելու քաղաքական։ Գիտեք, քաղաքական ուշքն ու միտքից բացի իրենց զբաղվածությունը եւ պրակտիկ գործունեությունը լինելու է, կներեք այդ բառի համար, տասով կան։ Այդ մի քիչ քաղաքական քաղաքագիտական տերմին է դառել հանրապետական իշխանության թեթև ձեռքով, դրա համար նորից ներողություն եմ խնդրում այդ բառի համար, բայց դա լինելու է ընտրական նախընտրական գործընթացի հիմնարար բովանդակությունը, եթե դա բովանդակություն կարող ենք անվանել։ Կրկին ակտիվանալու են թաղային տարբեր տեսակի հեղինակություններ, համայնքային հեղինակություններ, այդ հեղինակությունների միջալոց ոչ միայն կամ ասես ոչ թե զուտ բացասական իմաստով, այլ հեղինակավոր մարդիկ, ովքեր վստահություն են, համայնքներում, համայնքներում, ասենք, գյուղական համայնքներում կան մարդիկ, ովքեր ունեն մեծ ազգություններ, ազգուտակեր, այ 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 այ
ընտրությունը այս կամ այն քաղաքական ուժին։ Այսինքն մենք ունենալու ենք ոչ քաղաքական ընտրություն։ Սա չի ենթադրում, թե մաքուր համամասնականի անցնելը միանգամից մեզ կբերեր ինչ-որ քաղաքականացված ընտրություն եւ կայացած քաղաքական երկխոսություն, քաղաքական բանավեճ։ Ամենևին ոչ։ Պարզապես տեսականորեն պետք է ստեղծվի հնարավորությունը, հետո այդ հնարավորությունից սկսենք ավելի շատ օգտվել։ Վերջիվերջո քաղաքական ազգերը ազգերի մեջ քաղաքական միտքը եւ քաղաքական բանավեճի կուլտուրան ու մշակույթը ձևավորվում է ոչ 1 տարում, ոչ 2 տարում եւ ոչ էլ նույնիսկ 5 տարում, այլ մի 5-ից հետո մինչեւ 10 տարի կարելի է խոսել քաղաքական դաշտի կայացվածության եւ քաղաքական որոշակի մշակույթի մասին։ Ի վերջո, գիտեք, ես չեմ տարապում են Երասկոտ հեքիաթային դրամատուրգությամբ, որ 2018 թվականի հեղափոխությունից հետո մենք վերջնականապես եւ ամբողջովին թևակոխել ենք կայուն ժողովրդավարության զարգացման փուլը, ամենևին էլ ոչ, մեր հասարակությունը մինչեւ այդ տեսել է 25 տարի այդ նախկին վարչակարգերին, Քոչարյանական վարչակարգ, հետո Սերժ Սարգսյանի վարչակարգ, եւ ամենը 1 տարում կամ 3 տարում հնարավոր չի անցում կատարել այդ ժողովրդավարությանը կամ այդ քաղաքական մշակույթին։ Այդ ընտրակարգերը եւ այս օժանդակ գործոնները, տեխնիկական գործոնները, այդ համակարգերը, համակարգերը, չգիտեմ, քաղաքական համակարգը, այնտեղ ծրագրերը, կուսակցությունների մասին օրենքները, զուտ դետալներ են, որոնք պետք է ստեղծեն այդ միջավայրը։ Երբ որ մենք այդ դետալները չենք կիրառում միջավայրի ստեղծման համար, դե որ միջավայրը չկա, ոչ մի բանել չի կայանա։ Այսինքն առանց այն ամեն ինչ վատ վիճակում է, մենք այդ դետալները եւ ատրիբուտիկան չենք ապահովում, որպեսզի մենք միջավայր ունենանք, այն միջավայրը որ չկա, արդեն դե չեղա։ Մի խոսքով ձեր ընդունում եմ այն է, որ խաղի կանոնները պետք է փոխվեն, նաեւ քաղաքական մշակույթ կայացնելու հիմքը հաշվի առնելով եւ հրամայականը հաշվի առնելով։ Իհարկե հրամայականը դա է, հիմքը դա է, բայց ես չեմ ուզում մի քիչ էլ իդեալիստական ամեն ինչ ընչի, որովհետև մենք ունենք ռեալ պոլիտիկ։ Այսինքն, ինչպես իմ խոսքում նշեցի, ես չեմ կարծում, թե ընտրակարգի փոփոխությունը բերելու է ընտրական եւ քաղաքական գործընթացների որակի փոփոխության։ Այսինքն, այդ ընտրակարգի փոփոխությունը զուտ միտում եւ սկզբունք է մտնոլորտ ապավելու համար, գործիքը տալու համար, հիմք է դրա վրա կառուցելու, հա, իսկ որակը մեծ հաշվով չէր փոխվելու, որովհետև դե գիտեք, մենք փոքր հասարակություն ենք, մենք փոքր հնարավորություններով երկիր ենք եւ տարածքային առումով եւ կապերով հնարավորություններով եւ տարածված հոսք է, մենք բոլորս բոլորիս ճանաչում ենք եւ այս պայմաններում ինչ որ մեծ որակական փոփոխություններ չենք կարող սպասել։ Այդ քիր է 17 ուժերը ազատեցին Բաղրամյան պողոտան, ձեր կարծիքով այս պիսով այդ քաղաքական ներհասարակական լարվածությունը նվազելու է, կարծես թե նրանք էլ ակտիվ այդպես գործողությունների չեն գնում, ինչ պատերազմից հետո ամիսներ շարունակ, մտնոլորտի փոփոխության սա կբերի, թե կրկին այլ շրջադարձեր, զարգացումներ կարող են լինել։ Դե գիտեք, ազատելու պահին արդեն 17 ուժեր ասացեցին Բաղրամյան պողոտան արտահայտությունը այնքան էլ իրականությանը չի համապատասխանում, որտեղ այնտեղ 17 ուժեր չէին մնացել, որովհետև վարչապետի պարոն Մարուկյանի եւ պարոն Ծառուկյանի համապատասխան հայտարարություններից հետո գրեթե միաժամանակ երկուսով նշեցին, որ երեքով նշեցի, որ հունիսի 20-ին տեղ են ունենալու արտահերտ ընտրություններ, ընդհանրապես ժամերի տարբերությամբ այդ 17 ուժերի մի շարք ներկայացուցիչներ նշեցին, որ իրենք մասնակցելու են արտահերտ խորհրդարանական ընտրություններին, ընդ որում առանցին իրենց կուսակցությունների անունից, դե ԲՀԿ-ն հայտարարել էր, այսինքն փաստացի այդտեղ այդ պլատֆորմը ինքնին քայքայված էր։ Եվ այդ Բաղրամյան պողոտան ազատելը ամենատրամաբանական քայլներ, որ պետք է անային այդ մի քանի հոգին, որ ընդեղ մնացել էին, որովհետև ընդհանրապես անհարմարություններ էին ստեղծում երթևեկության եւ քաղաքացիների համար, ուրիշ կումուլատիվ էֆեկտ այդ ակցիան չուներ քաղաքական։ Հետաքրիր է ձեր կարծիքով փողոցային պայքարը ընտրական փուլում, նախընտրական փուլում
կփորձի այս ուժերը կրկին մեջտեղ վել, նկատի ունեմ, չգիտեմ, հավաքելու մասաներ, հավաքելու բողոքական կրիտիկական զանգված, ի վերջո քաղաքական տեխնոլոգիաներ են, չէ՞, դրանք օգտագործելի կլինեն այս ընտրությունների ժամանակ։ Որպես տեխնոլոգիա կօգտագործվեն իհարկե, բայց կոնկրետ այդ պլատֆորմի կողմից ես գրեթե բացառում եմ, որովհետև այդ պլատֆորմը գոյություն չունի։ Այդ պլատֆորմի շարժիչ ուժը եւ ամենածանրակշիր քաղաքական ուժը Պարգվաճ Հայաստան կուսակցություններ։ Խորհրդ տարանական կուսակցություններ, անցել էր խորհրդ տարան, ռեսուրսները ունի, ես իմ զրույցներից մեկի ժամանակ առիթ եմ ունեցել նշելու, որ ամենակայացած կուսակցական կառույցը այսօր Հայաստանում ունի Պարգվաճ Հայաստանը, այնտեղ տեղերում գրասենյակներն են եւ այլն եւ այլն։ Ամենամեծ ռեսուրս ունեցող ուժը դա Պարգվաճ Հայաստան կուսակցություններ եւ Պարգվաճ Հայաստանը կարծես թե մասնակցում է ընտրություններին միայնակ։ Համենդրես ես այդ տպավորությունն եմ ստացել։ Փորձ կարվի ինչ որ պլատֆորմ ստեղծել։ Դե գիտեք, այդ պլատֆորմը ստեղծվեց այդ սկզբից այդ 17-ը, հետո այդ բարձրագույն անվանումով հայրենիքի թրկության շարժում, ընդհանրապես անտեղի, որ եւ հայրենիք եւ թրկություն բառը այնքան են շահարկել, որ մի խոսքով ու որևէ լուրջ քաղաքական արդյունքի չհասավ։ Հիմա իրանք իհարկե նշում են, որ այդ իրենց շարժման արդյունքում որոշվեց արտահերթ խորհրդարանական ընտրությունները, բայց թերևս հիասթափեցնեմ նման ասող գործիչներին, ոչ, իրենց շարժման արդյունքում պարզապես ակնհայտ դարձավ, որ այդ պլատֆորմը չի կարողանում համապատասխան հանրային հասարակական ճնշում ապահովել իշխանության նկատմամբ։ Սա արձանագրում է, որը մենք բոլորս տեսանք։ Ինչ կլինի քարոզարշավի ընթացքում, ես չեմ բացառում, որ այդ պլատֆորմի մի քանի ներկայացուցիչներ ինչ որ փորձեն ինչ որ դաշինքով հանդես գալ, չեմ բացառում, որ այդ դաշինքը կփորձի նախաձեռնել ձևակերպել Ռոբերտ Քոչյանը, որի անունը միշտ շահարկվել է այդ 17-ի հետևում կանգնած, այսպես ասած, գործիչների թվում, ավելին բազմաթիվ ինչ որ վարկածներ կան, որ Վազգեն Մանուկյանը ընդամենը ըստ շղարշներ եւ գլխավոր տեխնատուն չէր, ամեն ինչ համակարգում էր երկրորդ նախագահ։ Հիմա եկեք հասկանանք, ընտրություններին Քոչարյանը հայտարարել է, որ մասնակցելու է, չնայած որ մարտի 1-ի գործը երեք մտավ դատաքննության փուլ։ Սա հետաքրքիր զուգադիպություն է, արդյոք իշխանությունները չգնացին ճնշման, հա, այդ դատաքննությունը սկսելով Քոչարյանին փորձել պայլ դատարանում եւ հաստորեն հետ պայլ քաղաքական պայքարից, այդպիսի մեկնաբանություն նրա դաշտից լինում է։ Երկու տարուց ավել է Քոչարյանը հայտարարում է, որ ինքը մտել է մեծ եւ ակտիվ քաղաքականություն։ Իհարկե այդ հարցազրույցները, այդ ստվերային կուլիսային մասնակցությունը քաղաքական գործընթացներին ինչը կա։ Այդ համակարգումը, այնտեղ որոշ քաղաքական ուժեր կան, որոնք ուղիղ գտնվում են Քոչարյանի կուրացիայի տակ, նրանց գործունեությունը, բայց դա դեռ մեծ քաղաքականություն մտնել չէ, դա իր բարերն է, որովհետև Հայաստանում մեծ քաղաքականություն ասվածը մի քիչ տարօրինակ է։ Դատաքննության, նայեք, դատաքննության փուլ մտավ գործը, կարծում եմ, այդ ամենադրական տեղաշարժն էր, որովհետև մի երկու տարուց ավել է մենք անընդհատ տեսնում ենք ինչ-որ միջնորդություն, միջնորդություն, միջնորդություն։ Իդեպ շատ հետաքրքիր էր փաստաբաններից մեկի արձագանքը, որ զարմացական արձագանք էր լրատվամիջոցներից մեկին, թե մենք դեռ 6-7 հատ միջնորդություն ունենք։ Այսինքն այդ միջնորդություններ ներկայացնելը պաշտպանական կողմի քաղաքականությունն էր։ Ես չեմ ուզում դատական գործընթացի մարամասների մեջ մտնել եւ չեմ էլ կարծում, թե դա ինչ-որ Քոչարյանին ճշելու կամ չճշելու միջոց է։ Քոչարյանը բոլոր հնարավորությունները ուներ այս 2 տարվա ընթացքում, 2-3 տարվա ընթացքում իր քաղաքական ուժը ձևավորել, իր քաղաքական պլատֆորմը ձևավորել, կամ չգիտեմ, անդամակցեր որոշ որևէ կուսակցության, օրինակ դաշնակցությանը, որ դերևս 98 թվականից համարվել է Քոչարյանի քաղաքական հենարանը։ Կարծում եք, որ ուժերի վրա Ռոբերտ Քոչարյանը կհենվի այս ընտրություններին, դուք այդպեսի մի ակնարկ կարեցիք, բայց կոնկրետ չվերեցիք, արդյոք Քոչարյանի
aktif մասնակցությունը որևէ քաղաքական ուժի կազմում էականորեն կարող է այդ ուժին ազդեցիկ դարձնել եւ այդպիսի դա վտանգ սպառնա այսօրվա իշխանություններին, որը պատերազմում պարտված է եւ փաստորեն այդ պարտվողի պիտակը դրվել է, հա, իրենց վրա։ Պարտվողի պիտակ չի, պարտված իշխանություն է, մեր իշխանությունը պարտվել է եւ մեր պետությունն է պարտվել։ Ես չեմ կիսում այդ պարտության միմյանց պատվիրակելու մոտեցումը, պարտվել է եւ մեր իշխանությունը գլխավորապես, որտեւ երկրի իշխանությունն է, պարտվել է մեր բանակը, պարտվել է մեր պետությունը։ Ես չեմ կիսում այն մոտեցումը, որ ա բանակը կռվել է, ժողովուրդը հաղթել է, զինվորը հաղթել է, բոլորը հաղթել են, բայց բանը Նիկոլ Փաշինյանը պարտվել է։ Կամ մեկ այլ տեսակետ, որ սովորական զինվորը հաղթել է, գեներալիցետը պարտվել է, կամ զինվորականությունը հաղթել է, ուղղակի քաղաքացիական իշխանությունը պարտվել է, չի լինում նման բան։ Պետությունը պարտվում է ամբողջովին։ Այս ընտրությունների գլխավոր ֆիշկան է։ Գիտեմ, հենց դրանով հանդերձ այս նախընտրական քարոզարշավը խոստանում է լինել ավելի ճահճային, քան նախորդ բոլոր նախընտրական քարոզարշավները, մեդիա տերրորի տարերով, ապատեղեկատվության անասելի մեծ չափականակով եւ նյարդերի չափազանց մեծ լարվամբ եւ ստոպ կեղծիկով։ Հիմա իմ հարցի առաջին մասին գա։ Հիմա գանք ձեր հարցին։ Կարծում եմ Ռոբերտ Քոչյանի եւ ընդդիմադիր դաշտի կամ ընդդիմադիր դաշտը ներկայացնող բազմաթիվ ուժերի համար այդ Ռոբերտ Քոչյանի այդ հարաբերությունները շատ էգզիստենցիալ են։ Օրինակ ինձ թվում է, որ Ռոբերտ Քոչյանը որպես քաղաքական գործոն կամ որպես քաղաքական գործիչ բեռ է ամբողջ ընդդիմադիր դաշտի համար։ Այդ 17-ի պլատֆորմը ամենաշատը նկատի ունեմ, որովհետև ես չեմ տեսնում այնպիսի մի քաղաքական ուժ, որը կուզենա Ռոբերտ Քոչյանի հետ գնալ ընտրության, եւ մեծ հաշվով Ռոբերտ Քոչյանը ինքն էլ չի կարողանում այդ պլատֆորմը ձևավորել։ Միակ քաղաքական ուժը, ես նորից ասում եմ, որ հավատալիմ է եղել Քոչայրյանին, դա դաշնակցությունն է, որը համարվում է 98 թվականից դերևս Ռոբերտ Քոչյանի քաղաքական հենարանը, բայց դաշնակցություն ասվածը նույնպես շատ հարաբերական է, որովհետև կարծես թե այդ կուսակցության ներսում էլ ամեն ինչ այդքան հստակ չի եւ կոնկրետ թևեր կան, որոնք պաշտպանում են մի մասը Ռոբերտ Քոչյանին, մի մասը ընդհանրապես դեմ են այդ կողմնորոշմանը։ Ես չեմ ուզում բացարձակ այդ քաղաքական ուժի ներքին խոհանոցային հարցերը քննարկել եւ չեմ ուզում մեկնաբանել, ուղղակի ֆիքսենք, որ քաղաքական ուժերից շատերի համար Քոչայրյանը պարզապես բեռ պրոբլեմ է։ Կներեք, բայց նա ֆինանսական մեծ ռեսուրսներ ունի, չէ, ունի անցյալ, որը կարող է այսպես առաջին պլան բերվել, հաղթող այսպես կերպար են փորձում ձևավորել, դա այսպես ինչպես կարող է բերի սամաման վրա, հա։ Գիտեք, այ հենց այստեղ թերևս դուք ճիշտ եք, Ռոբերտ Քոչյանի ռեսուրսները, հիմնականում ֆինանսական ռեսուրսները կարող են օգտակար լինել այդ 1.5 հոկանոց մարդ կուսակցություններին, որոնք շատ կուզենան օգտվել այդ ռեսուրսից, բայց օրինակ Պարգավաճ Հայաստան կուսակցությունը, ընդդիմադիրներին եմ թվարկում, Հայաստանի Հանրապետական կուսակցությունը, Հայ Հեղափոխական դաշնակցությունը ինչպես են հարաբերվելու Քոչայրյանի հետ, ես դա չեմ պատկերացնում։ Նույն դաշտում չեն այդ ուժերը։ Ես այդքան միանշանակ չէի գնահատի, որովհետև ես կարծում եմ, որ Քոչայրյանի հետ նույն դաշտում դաշնակցությունն է, օքեյ, այստեղ խնդիր չկա։ Պարգավաճ Հայաստանը ընդհանրապես Քոչյանի հետ չի կարող նույն դաշտում լինել, որտեղ մրցակցություն կա եւ գուցե, բայց նրա ժամանակ ստեղծվեց 7 թվականներին Բարգավաճ Հայաստանը ոչ միայն նրա ժամանակ, այլ նշվում էր, որ այդ կուսակցության հետևում կանգնած է Քոչայրյանը։ Քոչայրյանի հենարանն է։ Բայց քաղաքական ուժերը իրենց գործունեության եւ կայացման ճանապարհին հեռանում են այն ստվերային իրենց վրա լծակ ունեցող անհատներից կամ ուժային կենտրոններից։
Հանրապետական կուսակցությունը ընդհանրապես ես չեմ պատկերացնում Ռոբերտ Քոչյանի հետ նույն դաշտում լինի, որովհետև անկեղծ ասած Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչյանը իմ կարծիքով քաղաքակրթական հակոտնյաներ են միմյանց։ Ինչքան էլ ուզում են նրանք ընդդիմադիր լինեն, ինչքան էլ ուզում են մեկը մյուսի հետ 30 տարում, կարծում եմ մարդկային տեսակից սկսած մինչև քաղաքական կողմնորոշումները եւ մարդկային տեսակով նրանք շատ տարբեր են որպես քաղաքական գործիչներ եւ իրենց քաղաքական կողմնորոշումներով շատ տարբեր են, որովհետեւ Քոչարյանը, այսպես ասած, կացնային քաղաքականության, իսկ արտաքին քաղաքականության մեջ մաքուր ռուսական կողմնորոշման գործիչ է, իշքան ուզում է այնտեղ խոսեն տարբեր ինտեգրացիոնիստի միջերի մասին, իսկ Սերժ Սարգսյանը ավելի շատ հավասարակշռող եւ ավելի շատ արևմտյան տիպի մտածողության քաղաքական գործիչ է։ Վերջին ԵԺԿ-ի անդամ է հանրապետությունը։ Նաեւ այսինքն հենց այս երկու գործոնները ինձ համար բացառում են, որ հանրապետական կուսակցությունը կարող է, չգիտեմ, աջակցել կամ նույն ցուցակով գնալ Ռոբերտ Քոչյանի հետ դրույթ։ Ինչպեսին են ՀԿ-ի շանսերը, արդյոք Սերժ Սարգսյանը պատերազմից հետո իր այդ հարցազրույցով, պարբերական հանրային խոսքերով կարողացավ հարության աչքին իր անունը, իր վարկը, իր կառավարման տարիները սրբագրել եւ, այսպես ասենք, նորովի ներկայանալ։ Ոչ, որովհետև նորովի ներկայանալու համար առնվազն քաղաքական ուժերը պետք է որոշակի ժամանակ լռեն։ Իշխանությունից հեռանալուց անմիջապես հետո 2018 թվականին եւ նույն թվականի դեկտեմբերին կայացած խորհրդարանական ընտրություններում հանրապետական կուսակցությունը մասնակցեց եւ այդպես էլ դատարկ չվերցրեց։ Դա կործանարար է քաղաքական ուժի համար, որովհետև նման անկումից հետո ես դա չեմ համարում միայն ներկայիս իշխանության կամ, չգիտեմ, Նիկոլ Փաշինյանի անձնական ձեռքբերումը, հա, հոգնածության արդյունքն էր։ Մեր հանրությունը հոգնել էր Սերժ Սարգսյանական վարչակարգից եւ հանրապետականների իշխանությունից։ Մնացածը ուղղակի գործիքակազմներ էին, ուղղակի դետալներ էին, որոնք բերեցին այդ հեղափոխությանը կամ համաժողովրդական շարժմանը։ Դա ձախողումն էր, այսինքն դա հանրապետական կուսակցության ձախողումն էր, ընդ որում ոչ միայն Սերժ Սարգսյանական կառավարման ժամկետի, այլև դերևս 2000-2001-2002 թվականից սկսած, երբ հանրապետական կուսակցությունը դարձավ իշխող կուսակցություն, այսինքն Անդրանիկ Մարկարյանի վարչապետությանից սկսած, հանրապետականը միշտ եղել է իշխանության մեջ, չնայած նրանց առաջինը միշտ իշխանության մեջ եղել։ 95 թվականին հանրապետական կուսակցությունը ՀՇ-ի հետ Տաշինքով նույնպես իշխանական խմբակցություն էր, 1-2 պատգամավոր։ Միատարջ էր ուղղակի, հա, այդ իշխանության կերպը։ Դե չէ, դե 95 թվականին շատ փոքր կուսակցություն էր, 1-2 պատգամավոր ուներ, թիվը չեմ հիշում, անկյաց ասած, բայց շատ փոքր տեղ ուներ եւ Դաշինքի մեջ էր խորհրդարանական ընտրություններում 95 թվականի։ Նույնպես իշխանության հետ Դաշինքի հետ էր, ՀՇ-ի հետ Դաշինք կազմած էր մասնակցում հանրապետական կուսակցությունը, Աշոտ Նավասարդյանների ժամանակ հիմնադիր եւ առաջնորդը, բայց շատ շեղվեցին։ Ուզում եմ ասել, որ դա հանրապետական իշխանության ճգնաժամի արդյունքն էր, նաեւ 18 թվականի հեղափոխությունը, եւ դրանից հետո քաղաքական ուժը պետք է դադար վերցներ, վերախմբագրեր իր անելիքները եւ իր ասելիքները եւ հասկանար գոնե իր սխալները։ Բայց արդյունքում մենք տեսանք ոչ թե սխալները վերահասկանալու, գնահատելու, վերլուծելու միտում եւ ցանկություն, այլ տեսանք այն, ինչ որ հիմա տեսնում ենք։ Լավ, այդ հեղափոխությունը արեցին այսինչ այսինչ մարդիկ, այսինչ այսինչ շահերից ելնելով, բա այդ ամբողջ ժողովուրդներ, հա, գործակալ։ Անցել մոլորեցրել են մարդկերը։ Դե գիտեք, ինչ կա, իսկ գուցե այդ մարդիկ պարզապես չեն ուզում խոստովանեն, որ իրենց քաղաքականության եւ իրենց վարած գործունեության հետևանքով 18 թվականին այս ժողովուրդը պարզապես հեռացնես նրանց։ Զրույցի վերջում իշխանությունը ինչ շանսեր ունի, արդյոք այսքանից հետո կրկին Նիկոլ Փաշինյանը կամ նրա իշխանությունը
այսպես միաձույն իշխանություն կվերցնի, տեսեք, միայն պարտությունը չէ, հա, որ քննադատվում է այս իշխանությունը, որի մեջ տարածքների կորուստ, անարդյունավետ կառավարում, բարեփոխումների տապալում, էական առաջընթացի բացակայություն տնտեսությունում ներդրումներն են նվազել, արտագաղթը այդպես անկում չապրեց, եւ այլն, եւ այլն, բազմաթիվ քննադատություններ են բերվում։ Ինչպիսին են իրենց շանսերը արդյոք կրկին կվերցնեն իշխանությունը։ Դե գիտեք, քաղաքական ուժերի առավել ևս իշխանության շանսերը գնահատելը շատ անշնորհակալ գործ է։ Եթե մենք հետևենք հարցումներին, չնայած ես միշտ հարցումներին վերապահումով եմ մոտենում, բայց սոցիոլոգիական հարցումները որոշակի պատկերացում են տալիս։ Այդ հարցումներից ինձ ամենաշատ մտահոգողը ոչ թե քաղաքական ուժերի, այդ թվում նաև իշխանության ներկայացնող քաղաքական ուժի վարկանիշն է, այլ այն 40-42% անտարբեր հատվածը, որը ամենավտանգավորն է երկրի պետական կյանքի համար։ Այսինքն մենք ունենք, եթե վստահ ենք այդ հարցումներին, չնայած գոնե այդ մի հարցում վստահում եմ, որովհետև փողոցում էլ տեսնում ենք մենք ամեն օր մեր հարազատներին, մեր շրջապատում տեսնում ենք, որ մարդիկ խորապես հոգնել են քաղաքականությունից եւ քաղաքականացվածությունից։ Սա ինքնին խնդիր է։ Ինչ վերաբերում է իշխանությունը վերցնելուն, դե գիտեք, նախընտրական քարոզարշավը ինչ որ բաներ ցույց կտա, բայց սրանք ցանր մեղադրանքներ չեն, որ խանգարեն, հա, կրկին իշխանությունը։ Նայեք, այստեղ իհարկե ցանր մեղադրանքներ են, գուցե մի մասն էլ արդարացված է, խոսքը պարտության եւ տարածքների մասին չի վերաբերում, որովհետեւ կարծում եմ, որ պատմությունը եւ պատերազմը ընդամենը 3 տարի գոյություն ունեցած իշխանության գործունեության հետևանք չէ։ Բոլորս հասկանում ենք, այդ թվում այդ պնդումները, անողները շատ լավ հասկանում են, թե ինչ է կատարվել իրականում բանակցային գործընթացում եւ այլն։ Գուցե այս իշխանությունը կարելի է մեղադրել, որ 18 թվականից հետո չգնացին լուծման, հա, խաղ։ Բացի բաց եւ ոչ պոպուլյար ձևով չի հանրայնացվել այն իրավիճակը, մենք ունենք։ Գուցե այդ հարցում կարելի է մեղադրել եւ մեղադրել, որ քայլ չարվեց գոնե Հայաստանի կողմից այդ իրավիճակը մինչ պատերազմը լուծելուն, բայց այստեղ աշխարհակաղակական արդեն ժային կենտրոնների մասին պետք է խոսենք եւ այդ շատ կերկարի եւ կարծում եմ, որ Հայաստանը նման խաղի մեջ որոշիչ դեր չունի։ Մյուս մեղադրանքների մասին։ Մյուս մեղադրանքները իհարկե բոլորը կարող են հնչել, բայց այի որպեսի այդ մեղադրանքները վերածվեն քաղաքական բանավեճի, երկխոսության վեճի, բանավեճի քննարկման եւ դրանից արդյունքում ստեղծվի մոտեցում, մեզ պետք է քաղաքական դաշտ։ Կարծում եմ, ցավոք սրտի առաջիկա նախընտրական քարոզարշավում մենք դրա ականատեսը չենք լինելու, կամ այդ քննարկումները պարզապես կորչելու է այդ դատարգաբանական թուրք դավաճան Նիկոլ Հերացիր, առանց Նիկոլ Հայաստան, ելի դավաճան թուրք, թուրք դավաճան, դավաճան թուրք այս աղմուկի մեջ։ Էվենֆորում այդ աղմուկը գալու է հենց մի շարք ընդդիմադիր կենտրոններից, որոնք լրացնելու են բովանդակային քննադատություն։ Ինչը կարող է ձեռնտու լինել իրենց։ Գիտեք, չգիտեմ ում ձեռնտու կներ։ Ես փորձում եմ խոսել մեր պետության եւ հասարակության ձեռնտու լինելուց։ Պետք էր, ցանկալի էր ամենայն դեպս, որպեսի մեր քաղաքական դաշտում լիներ այդ քննարկումը, թե ինչու բարեփոխումները բավարար չափով չեն արվել, թե ինչու խոստացված քայլերը կամ խոսված հաղապողության հարտակից խոստացված քայլերը ավարտին չեն հասել կամ ոչ բավարար տեմպերով են։ Ի վերջո իշխանությունը նույնպես ինչ պատերազմն էլ, ասենք, վարչապետը բազմիցս իր հրապարակային հարցազրույցներում նշել է, որ կան ոլորտներ, որտեղ բարեփոխումների տեմպերը իրեն անձամբ չեն բավարարում։ Այսինքն այդ թե ինչու չեն բավարարում այդ հարցերի պատասխանները մենք կարող ենք գտնել առողջ մտնոլորտում, առողջ քաղաքական մտնոլորտում, բայց իհարկե լավատես մնալով հանդերձ, որ մենք կունենանք շատ թեքիչ նման բովանդակային քննարկումներ, հարավ ևս կարծեմ օրենքի պահանջը, որ թեկնածուները առաջին դեպքերը պետք է
քաղաքական բանավեճեր կայանան հերոստանգերություններում, լրատվամիջոցներում, այդ շատ լավ պահանջ է, գոնե շատ իսկ քիչից ինչ-որ մի արդյունք մենք կունենանք, հուսանք որ այդ աղմուկը մի քիչ-քիչ կլինի, իհարկե լինելու է, բայց գոնե մի քիչ-քիչ լինի։ Շնորհակալություն եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, Factor TV-ի տաղավարում հյուրընկալել են քաղաքական վերլուծաբան Աղասիմ Մարգարյանին։